Բարև ձեզ, սա Edit TV հարցազրույցն է, ես հիմա զրուցելու եմ բժիշկ, առողջապահության կազմակերպիչ Գևորգ Գրիգորյանի հետ, բարև ձեզ, բարև Գրիգորյան, վաղուց չենք հանդիպել, ստացվել է այնպես, որ վերջին շրջանում Հայաստանում հանրային քաղաքական միտքը ավելի շատ և ավելի շուտ զբաղված է ներքաղաքական խնդիրներով, առաջիկա ընտրությունների համատեքստում, տարածաշրջանային խնդիրներով, հայ-թուրքական հարաբերություններ, հայ-ադրբեջանական հարաբերություններ, Ռուսաստանի հետ հարաբերություններով և այսպես մինչև Ուկրաինա։ Եվ շատ քիչ ենք խոսում, կարծես, COVID-ի մասին։ Թվերը աճում են, տագնապը աճում է և կարծես շատ մնում է ստվերում, հա, այս խնդիրը։ Ինչով եք բացատրում այս վերջին շրջանի թվերի աճը, վարակվածության թվերը աճում են և մահերի թվերն են աճում։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Տեսեք, եթե մենք խոսում ենք թվերի աճից, կորոնավիրուսի տարածվելուց, մենք պետք է խոսանք նաև պետության պայքարից դրա դեմ, որը որ իսպար բացակայում։ Ես հետո էի ուզում գալ դրան, դա ինչքանով է պայմանավորված։ Եթե մի բանի դեմ չկա պայքար, երևույթի դեմ, այդ երևույթը ծավալվելու է և էլ ավելի է շատանալու։ Ինչ է անում պետությունը այսօր, որպեսզի մենք չունենանք մեր մոտ կորոնավիրուս։ Պատասխանը ոչ մի բանն է։ Մենք տապալեցինք առաջին ալիքի դեմ մեր պայքարը, երբ օրինակ անհրաժեշտ էր համատարած թեստավորում իրականացնել, երբ անհրաժեշտ էր կոնտակտավորներին վերահսկել, մենք սահմանափակվեցինք միայն դիմակ կրելու այդ պարտադրանքով և հիշում եք, դա միանշանակ չընկալվեց բնակչության կողմից։ Իհարկե, ինչ-որ մի զանգված մինչ այսօր շարունակում են ձեռնոցներով և դիմակներով ապրել, բայց դիմակը որպես միայնակ կիրառման միջոց էֆեկտիվ չի։ Ես այդ օրինակը բերել եմ մի քանի անգամ, ձեր մոտ էլ բերեմ, ոնց որ վիրաբուժին, վիրահատական սեղանի մոտ, այդ գործիքների սեղանին տան միայն պինցետ և ասեն վիրահատի։ Հասկանում ենք, որ գործիքները շատ պետք է լինեն, նույնը համավարակի դեմ պայքարի հարցում։ Եթե այլ գործիքները չկան, մի գործիքով հնարավոր չէ դա կանխել։ Թե կոնտակտավորներին վերահսկելու, բացահայտելու, վերահսկելու ջանքեր կարծես գործադրվեցին, բայց ավելի շատ ջանքերի իմիտացիա, ավելի շատ ջանքերի իմիտացիա, որովհետև տեսեք, փոխարենը մենք աշխատեինք բնակչության հետ, մենք ասելով պետությունը աշխատեր բնակչության հետ և բացատրել, որ կորոնավիրուսը դա խարան չէ, և եթե ձեր տուն գալիս է մարդ, որը հետո ձեր տնից գնում է, դուք զգում եք, որ դուք ջերմել եք, զանգահարեք, իրան ասեք, որ ես ջերմել եմ։ Դա օրինակ կիրառվում է շատ ակտիվ Բելարուսիայում, որտեղ որ որևէ միջոց չեն ձեռնարկել կորոնավիրուսի դեմ պայքարի, այսինքն որևէ սահմանափակում չի եղել այդ առումով, բայց նրանք կոնտակտավորին են նույնիսկ զանգում, ասում դուք շփում եք ունեցել մի մարդու հետ, ով շփում ա ունեցել կորոնավիրուսի վարակակրի հետ, զգուշ եղեք։ Մեր մոտ այդ ամենը փոխարինվեց ինչ-որ տեղորոշման ինչ-որ հավելվածով, որը որ դա թարգվեց կիրառելը, որովհետև ճիշտ հասկանանք, մեր բնակչության մի մեծ մասը միջինից բարձր տարիքի մարդիկ են, ովքեր որ հեռախոս եթե ունեն, նույնիսկ բջջային, եթե օգտվում են, օգտվում են հին կնոպկաներով հեռախոսից, և նրանք նման ծրագիր հաշել և այդ ծրագրից օգտվել չեն կարողանալու, դա աշխատող տարբերակ չէ, և մենք բազմաթիվ անգամ դրա մասին զգուշացրել ենք պետությանը, սակայն անօգուտ, որովհետև գիտեք, երբ մարդը չի ուզում լսի, իրան անիմաստ է ինչ-որ մի բան փորձել բացատրել, նրանք չեն ուզեցել լսել, իրանք իրենց տեսլականը ունեին։ Փաստացի այսօր առողջապահության նախարարությունը, ինչու ոչ նաև ամբողջ կառավարությունը, ոչ մի բան չանելով ասում է, դու դիմակ կրի, դու ձեռքերդ լվա, դու պահպանի սոցիալական տարածություն, և այդտեղ առաջանում է մի հատ հարց, իսկ դու ինչ անես, դու ինչ անես, հարգելի նախարար, փոխնախարար, չգիտեմ, վարչապետ, դու ինչ անես, ոչ մի բան չանես, և բնականաբար չեն էլ անելու, բնակչությունը չի անելու, որտեվ դրա վերահսկողությունն էլ չկա, այսինքն այդ դիմակների վերաբերյալ, որ տուգանքներ էին, չգիտեմ, վերահսկում են, տուգանում են, դժգոհում ենք, չեն վերահսկում, չեն տուգանում, դժգոհում ենք, ինչ անենք։ Բացատրեմ, տեսեք, եթե գործիքը աշխատող չի, դրա համար տուգանել չի կարելի, մենք չենք կարող մարդկանց տուգանել մի բանի համար, որը որ օգուտ չի տալիս, եթե օգուտ տար դիմակը, ես առաջի մարդկանցից մեկը կլինեի, ով վեր կգենար և կասեր, որ ժողովուրդ, գիտեք ինչ կա, դիմակ կրեք և այլն, ու եկեք հիշենք, մարդ ամսին, երբ նոր կորոնավիրուսային վարակը կար, եկել էր Հայաստան, շատ շատ առողջապահության կազմակերպիչներ, չգիտեմ, բժիշկներ, բաներ,
առողջապահության նախարարի գլխավորությամբ ասում են, որ դա ի՞նչ է, դա սեզոնային վարակի նման մի բան է, թեյ խմեք, տաք պահեք ձեզ, բան հեսա եղանակը կտականակ անցնի։ Ես այդ ժամանակ ասում էի ժողովուրդ, չգիտենք սա ի՞նչ է, դիմակ կրեք, ու ոչ թե այն բժշկական դիմակներից, այլ N95 ռեսպիրատոր։ Ես դրանցից էի կրում և կոչ էի անում, մարդիկ դրանցից կրեին, դրա համար դրագինը դարձել էր 3-4000 դրամ։ Իսկ փաստացի այսօր ինչ ունենք, նույնիսկ դա չեն կարողանում վերահսկել։ Պետության անկարողությունը կորոնավիրուսի դեմ պայքարելու հարցում մենք տեսնում ենք այսպես ակնառու, և եկեք հասկանանք, որ միայն կորոնավիրուսում չի, այլ ոլորտներում էլ այդպես, կգանք այլ ոլորտների բացակայությունը, կգանք այլ ոլորտներին էլ երևի, բայց հիմա այս թվերը, վարակվածության թվեր և մահվան թվեր հատկապես, ինչ որ անումալ բան են, թե համադրելի են այլ երկրներում, մեր հարևան երկրներում այդ թվերի հետ։ Մենք ամառվանից ի վեր մահացության ցուցանիշով տարածաշրջանում առաջատարն ենք առայսօր, բնականաբար համադրելի չեն։ Այն մարդկանց քանակը, ովքեր որ մահանում են կորոնավիրուսի պատճառով, դեռևս ասեմ, որ իրականությանը չեն համապատասխանում այդ քանակները, որովհետև ավելի շատ են, իհարկե, կարծում եք։ Տեսեք, ես ձեզ մի հատ այսպես մոտավոր հաշվարկ ասեմ, դու կարող եք դուքել պետական այդ վիճակագրական կոմիտեի զեկույցում նայեք, 2019 թվականին մենք ունեցել ենք 26175 մահ ընդհանուր 15 թվականին, 2020 թվականին մենք արդեն ունեցել ենք 35300 քանի մահ, տեսնում ենք 9000 քանիսով աճելա։ Հիմա եթե դրանից անում ենք պաշտոնական պատերազմում զոհվածների թիվը 20 թվականին արձանագրված, ոչ թե ընդհանուր, որտեղ մի մասը արձանագրվել է 21 թվականին, 20 թվականին արձանագրված է եղել 2291 մահ, կորոնավիրուսից 20 թվականին արձանագրված է եղել 3405 մահ, տակը մնում է 3489 ավելորդ մահացություն, որը որ անբացատրելի է։ Այդ ոնց պատահեց, որ առողջապահական համակարգը, որը որ քաղաքակիրթ երկրներում աշխատում է մահացության նվազման վրա, մեր մոտ հերիք չի չաշխատեց մահացության նվազման վրա, մի բան էլ կորոնավիրուսի ու պատերազմի ընթացքում մահացած մարդկանց թիվը հանելով 3489 կյանք խլեց, գողացավ մեր բնակչությունից, այդ ոնց է տենց ստացվում։ Լավ, հիմա դա մարդասպանություն է, դա արդեն առողջապահության կազմակերպում չի, և այդ թվերը նրանք փորձել են այսպես ժողովրդական լեզվով ասած լղոզել տարբեր պատճառաբանությունների մեջ, և դա չի ստացվելու, հավատացնում եմ ձեզ, որովհետև հետագայում, այն որ ասում է, օրը կգա բարին հետը, այդ ամենը դրվելու է, և շատ-շատ մարդիկ պատասխանատվություն են գրելու իրենց հանցավոր գործունեության կամ անգործության համար։ Հիմա ելքը որն է, պատվաստումը։ Փաստացի, այո, փաստացի ելքը մնացել է պատվաստումը, որովհետև այն, ինչ հիմա իրականանում է, օրինակ օդանավակայանում դրել են թեստավորման կետ, որի աշխատանքը, որ սենց ասեմ, մեղմ ասած կանոնավոր չի և նորմալ չի, որը որ օգուտ չի տալիս, այսինքն մարդը գալիս է, մենք կորոնավիրուսի օջախ երկիր լինելով, մենք մտածում ենք, որ մի հոգի մեր մոտ չմտնի կորոնավիրուսով, երբ դա պետք էր անել օրինակ 20 թվականի մարտին, բայց հիմա ինչևից է, մենք հիմա մնացել ենք միայն դրա և դիմակի հույսին այդ միջոցառումների, և անհրաժեշտ է, այո, մեզ անհրաժեշտ է ժողովրդի իմունիզացիա, պատվաստումներ, պատվաստումները դա լրիվ առանձին թեմա է։ Հիմա արդեն մեկնարկել է, հա, թե ըստ որոշ տեղեկությունների մեկնարկել է, այո, աշխատողներ ռիսկային ապրելի 7-ից ըստ իրենց հայտարարության պետք է մեկնարկել, դա պետք է լինեին բուժ աշխատողները, տարեցտերը, փակ հաստատություններում, տուն ինտերնատներում և այլն բնակվող մարդիկ, ըստ որոշ տեղեկությունների նաև մեր զինվորականները, ուժային կառույցների ներկայացուցիչները, իրանք պետք է լինեին առաջին խմբում։ Դեռևս չգիտեմ, որքանով է իրենց հայտարարությունը իրականությանը համապատասխանում, որտեվ շատ անգամ եք տեսել, որ մի բան հայտարարում են և չեն կարողանում տակից դուրս գալ, բայց ասել եմ, որ ապրիլի 7-ից սկսում են։ Կան օրինակներ երկրների, որտեղ պատվաստումները արդեն ընթացքի մեջ են կամ լայնածավալ պատվաստումներ լինում են, և Իսրայելը, Ամերիկայի միացյալ նահանգները, այո, այո, իհարկե կա, Իսրայելը, Ամերիկայի միացյալ նահանգները, Գերմանիան,
Այո, կան Ռուսաստանի Դաշնությունը։ Հիմա Հայաստանում երկու պատվաստանյութի անուն է շրջանառվում, հա, AstraZeneca եւ ռուսական Sputnik V։ Ինչ կասեք այս պատվաստանյութերի մասով տարածվող տեղեկությունների մասին, հատկապես առաջինը շատ քննադատվեց էֆեկտներով իր Գիտեք, իմ ասելը այս պարագայում շատ քիչ է, օրինակ եվրոպական է դեղերի գործակալությունը, որը որ անկախ գործող մարմին է, այո, փաստել է, որ տրոմբագոյացումը, պաթոլոգիկ տրոմբագոյացումը տեղի ունենում տրոմբոզների բանը բարդությունը տեղի ունենում AstraZeneca-ով պատվաստումից հետո։ Ես ասեմ, չասեմ, հիմա մեր նախարարը, որ Sputnik V պատվաստանյութը խառնում է Sputnik 5 արբանյակի հետ, ինքը ասի կամ չասի, ով ուզում է, ինչ ուզում է ասի, հեղինակավոր կառույց հայտարարել է դա։ Մենք էլ ինչ ասենք։ Հիմա թող իրանք մտածեն, որ 124,000 դեղաչափ պատվիրել են, որից 24,000-ն է եկել, եւ դեռևս 100-ն է պետքա գա, իրանք գումար են վճարելու մի հատ պատվաստանյութի համար, որը որ մեր բնակչության շրջանում առաջացնելու է, թեկուզ մի մարդու կամ 5 մարդու կամ 10 մարդու մոտ առաջացնելու է տրոմբոզները։ Բայց նաեւ ասում են, որ ցանկացած պատվաստանյութ կամ ցանկացած տեղամիջոց ունի այդ հավելյալ, հա, իհարկե, էֆեկտները, եւ այստեղ կոնկրետ այս պատվաստանյութի հետ կապված բնական է եւ այնքան փոքր է այդ հետևանքները, որ չի կարելի այսպես քննադատել, ասել դա վատ է եւ այլն եւ այլն։ Տեսեք, եթե ցինիկաբար մոտենանք հարցին, այո, ճիշտ են ասում, որովհետեւ օրինակ 1 միլիոն մարդ, եթե պատվաստվի ու օրինակ 50 հոգին իրանցից մահանան, ցինիկաբար մոտեցման պարագայում ավելի լավ է, քան 1 միլիոն մարդ չպատվաստվի, 70 հոգի մարդ մահանա իրանցից։ Տենց թվերով եթե նայենք, բայց այդ 50 մարդը, դա 50 կյանք է, 50 հոգու, 50 ընտանիքի երջանկությունը, 50 մարդու առողջությունը, դա ոնց է կարելի այդպես նայել, եթե մենք հնարավորություն ունենք ձեռք բերել այնպիսին, որ այդ 50-ն էլ չմահանա։ Ինչի համար մենք այդպեսին է։ Փաստացի ռուսականի մասին դեռևս մահվան որևէ զեկույց չի եղել ռուսական պատվաստանյութ գիտակցում։ Իսկ արդյունավետության առումով, ըստ տարբեր հեղինակների 70-ից մինչև 82% է տատանվում AstraZeneca պատվաստանյութի արդյունավետությունը, ռուսական պատվաստանյութի արդյունավետությունը 92%։ Այո, ու նույնը նաև քաղաքականության մեջ։ Ու ես ուզում եմ հասկանալ, եթե գնային տարբերություն չկա, եթե նա ավելի էֆեկտիվ է, ինչու համար ձեռք բերել սա։ Դա ինձ համար իրականում անբացատրելի է։ Հիմա երկուսն էլ ձեռք բերված են, հա, երկուսն էլ ներկրված եւ գրանցված են Հայաստանում։ Ոչ։ Տեսեք, որովհետեւ հենց 3-ի առաջին օրը, այո, Հայաստանի Հանրապետության առաջին դեմքը Նիկոլ Փաշինյանը խափեց Ռուսաստանի Դաշնության նախագահին, ասելով, որ պատվաստանյութը գրանցված է։ Գրանցված չէ։ Գրանցված չի Sputnik V-ն Հայաստանում, բայց թույլատրված է։ Թույլատրված է, այո, արտակարգ իրավիճակներում մեր դեղերի մասին օրենքով էլ թույլատրվում է, դա որ հնարավոր է չգրանցել, բայց թույլատրել, հա, թե թույլատրել է միայն։ Թույլատրվում է արտակարգ դեպքերում, տեսեք, սա արտակարգ դեպք է, այսինքն կորոնավիրուսը դա սովորական հիվանդություն չի, որ մենք ասենք, գիտեք, ինչ կա, սրա օրինակ այլ ընտրանքը կա Հայաստանում, սա չգրանցված դեղ է, մենք չենք վերցնում։ Սա արտակարգ դեպք է, պետք է մեծ քանակությամբ այդ պատվաստանյութից ներկրել, որպեսզի բնակչությունը պատվաստվի, եւ այո, մենք կարող ենք նաեւ չգրանցվածը բերել։ Նորմալ է դա, բայց խափելու իմաստը որն է, դա ոչ ոք չի հասկանում։ Իրականում, եթե օրինակ վարչապետը ասել, գիտեք, դեռևս թղթաբանական հարցեր կան, գրանցված չի, կարագացնենք, բայց օրինակ ասել, գրանցված չի, բայց մենք կարող ենք ներկրել եւ պատվաստել, ով է իրան խնդրում խափել, հասկանում եք, այդ որ 3 տարի է իրեն պիտակը կպած Սուտնիկոլ, դա պատահական չի, այդ մարդը այնքան է խափել հայ ժողովրդին, իր գործընկերներին, չգիտեմ, իր վրա հույս դնողների, որ արդեն չի հասկանում, թե ո՞ւմ է նախափում։ Նախափում է մեր ռազմավարական դաշտակից երկրի ղեկավարին։ Գիտեք, դա մանր հարց է, եւ Ռուսաստանի Դաշնության նախագահը բնականաբար տիրապետում էր այն տեղեկատվությանը, որ գրանցված չի։
մանր սուտը մարդու մասին, մարդու կենսակերպի մասին ինչ որ պատկերացում է տալիս, տպավորություն է ստեղծում, գիտեք, մարդը երբ որ սիրուն հակնված է, բայց կոշիկները կեղտոտ են, կամ փողկապի վրա, ասենք, չգիտեմ, լաքայա, այ այդ տիպի բանա, հա, սիրուն հակնված է, բայց ես ինչա, ես ով այս մարդը, այն նման տպավորություն է ստեղծվում, գիտեք, եւ շատ եմ ցավում, ես իրականում ամաչում եմ, որ իմ երկիրը նման մարդ է ներկայացնում, որտեղ որ ուզում են հետաքրքրվել։ Բայց մենք ավելի շատ քննարկում ենք պիճակի այս փողքը։ Դե թող քննարկեն պիջակը, հասկանում եք, տեսեք, մենք քննարկում ենք պիջակը, բայց պիջակը աթոռի վրա դրած լինելու պատճառով դատարկ ինքնաթիռ 3 երեկոյան չէր իջնի մեր մոտ, բայց Ռուսաստանի Դաշնության նախագահի խափելու պատճառով կարող է նաև դատարկ ինքնաթիռ իջնել մեր մոտ առանց մեր գերի։ Դա այդտեղ կապ եք տեսնում, թե ավելի մեծ խնդիր կա։ Գիտեք, կարող է եւ ավելի մեծ խնդիր կա, բայց ամենաակնառու պատճառը ըստ ինձ դա դու խափեցիր, ստացի պատասխանը, դու խափում ես մանր հարցում, մենք ես այսպես կպատժենք։ Իրականում Ռուսաստանի Դաշնության ղեկավարության, գործիչների, լրատվական դաշտի վերաբերմունքը Հայաստանին պայմանավորված է այսօր մեր առաջի դեմքերի ստախոսությամբ։ Տեսեք, ամբողջ լրատվական դաշտը Նիկոլ Փաշինյանին անվանում է դավաճան, նա անվանում է հայրենիքը ծախող, նա դրանից հետո գնում է, չգիտեմ, Ռուսաստան ռեվերանսներ է անում, բայց միևնույնն է, այդ մեդիա ճնշումը չի դադարում։ Դուք ասում եք մեդիա ճնշում, ես հիմա ավարտեմ, խնդիրը կանանում է նրանում, որ հայ ազգի մասին պատկերացումը Նիկոլ Փաշինյանով չպետք է կազմեն։ Հայ ազգի մասի պատկերացումը շատ այլ մարդիկ կան, ովքեր որ ցույց են տվել ինչպեսին պետք է լինի հայը։ Իսկ նման վերաբերմունքով, այո, Ռուսաստանի Դաշնության նախագահան էլ է պատժելու, լրատվականներն էլ են պատժելու եւ բոլորը պատժելու են, ու ցավոք, քանի որ մեր ազգը չի կարողանում Նիկոլ Փաշինյանին անջատել այդ իր բասկաթորից, ուրեմն պետք է դուժենք։ Այո, պետք է դուժենք, այլ ճանապարհ չկա։ Դուք ասում եք մեդիա ճնշում, ասում եք խափեց, ասում եք 3 տարի շարունակ այս սպիտակներով է բնորոշվում զանգվածային լրատվության մեջ եւ այլն, մյուս կողմն ասում է մեդիա տերոր, մյուս կողմն ասում է, որ այս ամեն ինչով, քան չնայած մենք դժողքի միջոցով ենք անցնում, սակայն վարչապետը շարունակում է ունենալ ամենաբարձր վարկանիշը, ասում է, որ 17-ը այդպես էլ չկարողացավ գեներացնել հանրային դժգոհությունը, չկարողացավ իրականացնել իր քաղաքական օրակարգը, ճանապարհային քարտեզը, իսկ սոցհարցումները, հանրավակների վիզուալ պատկերները, բոլորովին այլ բանի մասին են ասում, որ վարչապետը շարունակում է ունենալ ավելի բարձր վստահություն հանրային, քան մնացածը։ Հենց այդ սկզբից անդրադառնա մեդիա տերորի մասին, գիտեք, մեդիա տերորը ուղղակի չի լինում։ Երբ որ մարդը սկսում է հերթով, այսպես կարգով, շարքով հիմարություններ անել, այո, մեդիա դաշտը անդրադառնում է, փորձագետները անդրադառնում են, եւ դա պետք է լինի ոչ թե մեդիա ընկալվի որպես մեդիա տերոր, այլ նախազգուշացում, որ դու սխալ քայլեր ես անում։ Ցավում եմ, որ դրան իմ քայլական ուսապարկերը անվանել են մեդիա տերոր։ Իրականում ցավում եմ, դա նախազգուշացնող քայլեր են ավելի շատ։ Ինչ վերաբերվում է վարչապետի հանրահավաքներ հավաքելուն, մենք տեսանք, որ բազմաթիվ դա այդպես նյութեր հայտնվեցին, որ գումար է բաժանվել մարդկանց, ովքեր որ եկել են, որ մարզերից ավտոբուսներով մարդկանց են բերել եւ այլն եւ այլն, եւ նույնիսկ հրապարակի 1/3-ը չէին կարողացել լցնել ի աջակցություն վարչապետի։ Այո, բոլորս էլ հասկանում ենք, որ կարելի է կամերան այնպես պահել, որ շատ մարդ երևա, այդ հնարքը բոլորս էլ գիտենք, բայց նույնիսկ հրապարակի 1/3-ը լցված չէր։ Ինչ վերաբերվում է 17-ին, 17-ի գործունեության մեջ չեմ թաքցնի, որ շատ մարդիկ շատ տարբեր բացեր են տեսել, դրա մասին նույնիսկ խոսել են եւ այլն եւ այլն, բայց նրանք փորձել են անել, նրանք գործ են արել։ Այդ այն մարդիկ, ովքեր որ խոսում են եւ փորձում են փնովել, թող մի հատ իրանց 5-րդ կետը փոկեն իրենց բասկաթորից ու մի հատ իրենք իրենց հարցնեն, իրանք ինչ են արել։ Իրանք այսօր այսօրը անցնում է արդեն։ Ինչ են արել, որ դավաճանը չլինի իշխանության գլուխ։ Ոչ մի բան, իսկ այն մարդիկ փորձել են, փորձում են եւ դեռ կփորձեն, ես համոզված եմ։ Գիտեք ինչումն է հարցը, որ երկրի ներսում Նիկոլ Փաշինյանը գելխեղտա, չգիտեմ, հսկա, ջարդող, նազարնա, թե ով է, ինչ որ սենց ամպլուա է իրան վերցրել, որ ինքը այստեղ հարց լուծողը, բայց դուրս է ինքը կոշիկ լիզողի կարգավիճակում է։ Եվ հիմա կները քննարկումները չանենք, ես դա իմ կարծիքն է, դա ձեր կարծիքը չի իրականում, դրա համար ասում եմ,
Ադրբեջանի եւ Թուրքիայի ղեկավարությունը այսօր ծաղրում է մեր ողջ ազգը իր կեցվածքի պատճառով։ Այսօր նրան հանրայինորեն ստի մեջ են մեղադրում իր կեցվածքի պատճառով, ոչ թե մեր պատճառով։ Բայց ներսում ինքը դեռևս պատերով է տալիս, չգիտեմ, ասֆալտին է փռում եւ այլն եւ այլն։ Գիտեք, կան տենց տղամարդիկ, ովքեր որ դուրսը ամեն ինչից նեղված են լինում, գալիս են տուն կնգան ծեծում են ու ասում են ես եմ ես տան տղամարդը։ Դրանով չի որոշվում, ինքը փորձում է տան ներսում, այսինքն Հայաստանում, չոր վիզուալիզացիա ստեղծի, որ իրեն մարդիկ են աջակցում։ Չկա տենց բան։ Իրեն աջակցող մարդը իրպես ստահակ է։ Եկեք էլի եմ ասում այդ պիտակումներից զերծ մնանք, իսկ առաջիկա ընտրություններում ովքեր են լինելու գլխավոր դերակատարները, իշխանության հետ հիմնական մրցակիցներն ովքեր են լինելու, 17-ի կուսակցություններ, երկրորդ նախագահ։ Գիտեք, կարծում եմ, որ բոլոր նրանք են լինելու իշխանության, գործող իշխանության դեմ մրցակիցներ, ովքեր որ ցանկանան։ Եվ նման ուժերը դե ցանկություն շատերը կարող են ունենալ, որ մասնակցել են։ Քաշուկեշրի խնդիր, հա, ռեսուրսի խնդիր, հանրային վստահության խնդիր։ Այսօրվա իշխանության կշիռը հաշվի առնելով, իրականում կշիռի խնդիր չկա, ես է կարող եմ գնալ եւ ասել, որ ես իրանց դեմ պայքարում եմ։ Ռեսուրսի առումով, այո, կան ռեսուրսակիր կուսակցություններ եւ քաղաքական ուժեր, կան առանց ռեսուրսի, որոնք որ հիմնականում կմիավորվեն ռեսուրսակիրների կողքը եւ դաշինքով կամ ինչ որ պայմանավորվածությամբ կգնան կմասնակցեն ընտրությունների։ Կան քաղաքական ուժեր, որոնք որ հայտարարել են, կան քաղաքական ուժեր, որոնք որ դեռևս չեն հայտարարել, կամ չեն հայտարարի, կամ կհայտարարեն դեռևս։ Դեռևս շուտ է գնահատական տալ, որովհետև այդ ամենը կախված է շատ տարբեր աշխարհակաղակական հարցերից, սկսած Ռուսաստանի Դաշնության վերաբերմունքից, վերջացրած Ամերիկայի Միացյալ Նահանգների ղեկավարության հայտարարությամբ։ Դե հիմա ասում են Ռուսաստանի ազդեցությունը պատերազմից հետո շատ ավելի մեծ է, ձեզ համար ակնհայտ է, թե Ռուսաստանի համար նախընտրելի թեկնածունը։ Ինձ համար ակնհայտ է, որ Ռուսաստանի համար կարող է լինել ցանկացած մարդ բացի գործող իշխանությունից։ Օ, այո։ Տեսեք, պետք է հուսալի գործընկեր, շատ փորձագետներ ասում են, որ հենց գործող իշխանությունն է ամենահարմար ձեռնտու թեկնածուն։ Կարծում եմ հարմար ձեռնտու թեկնածուին եւ գործընկերոջը չեն խայտառականում մեդիադաշտում, իրենց իսկ ենթակայության տակ գտնվող մեդիադաշտում։ Ուղղակի օրեն եթե հետևեք ռուսական մեդիային, մոտավորապես պատկերացում կկազմեք, թե ամենամեծ, այսպես ասած, իրենց սրտի թեկնածուն ով է։ Որևէ թաքուն բան այդտեղ չկա, մարդիկ պարզ շիտակերպով հասկացնում են հայ ժողովրդին, թե ով պետք է լինի իշխանություն, մնում է հայ ժողովուրդը, քաղաքական դաշտը, կոնսոլիդացվեն, չկոնսոլիդացվեն, պայմանավորվեն կամ իրենք իրենց մեջ որոշում կայացնեն եւ հանեն գործող ստահակին։ Հիմա ստացվել է մի իրավիճակ, որ ամենատարբեր մասնագիտությունների տեր մարդիկ հետ ոչ միայն հետաշխրում, այլև զբաղվում են քաղաքականությամբ, որոշակի հավակնություններ ունեն, հայտարարում են այդ հավակնությունների մասին։ Դուք կաք քաղաքական զարգացումների մեջ։ Գիտեք, ես չպետք է ասեմ, ես կամ քաղաքական զարգացումների մեջ, թե չէ։ Ես իմ գործունեությունը շարունակում եմ անկախ նրանից, որ ես անկուսակցական մարդ եմ, անկախ նրանից, որ ես ոչ միտեղ չեմ հայտարարել ու չեմ էլ հայտարարում, որ ես զբաղվում եմ մեծ քաղաքականությամբ։ Դա կարելի է ասել իմ հետևորդի, իմ գաղափարակցի եւ իմ զրուցակցի գնահատականն է։ Ես կամ արդյոք քաղաքականության մեջ։ Չէ, այդպես տեսական հարթության մեջ մեկ բան է, սակայն արդեն գործնական ռեալ պոլիտիկի դաշտում այլ բան է, քանի որ հիմա քաղաքական դաշտում միավորումների, սահմանազատումների, բանակցությունների, դիրքավորումների, թիմերի ձևավորման շրջան է, այդ համատեքստում եմ հարցնում։ Ես հենց ձեր հարցին պատասխանում հենց այսպես։ Տեսեք, ռեալ պոլիտիկից մենք այսօր շատ հեռու ենք մեր քաղաքական դաշտը։ Ռեալ պոլիտիկը օրվա օրակարգով չի գնում, իսկ մեր քաղաքական դաշտը, ողջ քաղաքական դաշտը ցավոք, բայց ապրում է մեր իշխանությունների առանց միտակների ասել։ Ավելի կոնկրետացնելով, քաղաքական ուժերից առաջարկներ կամ քննարկումներ, հանդիպումներ, ես միշտ եմ հանդիպում քաղաքական ուժերի հետ, ունեմ շատ ընկերներ տարբեր ուժերի մեջ, ունեմ նախընտրած նույնիսկ քաղաքական թիմ, որի մասին որ դեռևս չեմ բարձրաձայնի, բայց ինքս դեռևս չեմ զբաղվում քաղաքականությամբ։ Ինչի՞ չեք բարձրաձայնում, ասեք, իմանաք։ Ժամանակը կգա իմանալ։ Շնորհակալ եմ։ Ձեզ շնորհակալություն։ Սա EDTV հարցազրույցն էր, ես զրուցում էի բժիշկ, առողջապահական կազմակերպիչ Գևոր Գրիգորյանի հետ, փորձեք լավ լինել, կհանդիպենք։